Եթե այս շենքի տեղում դպրոցի նախկին շենքը լիներ մի քանի օր առաջ երկրաշարժի ժամանակ, գուցե փուլ գար, ասում է տնօրենը։ Երևանի 135-րդ դպրոցն է, վթարային հին շենքն ամբողջությամբ քանդվել, տեղում նորն է կառուցվել։ Երկրաշարժի ժամանակ բարձրորեն փորձարկեցինք, ամուր շատ լավ մնաց, ոչ մի ճակ, ոչ մի բան չկա։ Սա Հայաստանի այն 46 դպրոցից մեկն է, որ կառուցվում կամ վերականգնվում են Ասիական զարգացման բանկի և Հայաստանի կառավարության միջոցներով։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով իրականացվող 107 միլիոն դոլար արժողությամբ ծրագիրը սեյսմիկ անվտանգության բարելավման նպատակ ունի։ 4 տարուց ավել տևել ամբողջ գործընթացը, ասեմ, որ արժեր ավելին էլ սպասել հետագայում նման դպրոց թողնելու հաջորդ սերունդների համար։ Աշակերտները և ուսուցիչները ընդամենը օրեր առաջ են տեղափոխվել դպրոցի նոր շենք։ Հնի հետ համեմատության եզրեր էլ չեն փնտրում։ Նախկին շենքի սեյսմակայունությունը 4-5 բալեր գնահատվել, այս մեկինը 9։ Երկրաշարժի հրդեհի դեպքում աշակերտները կկարողանան կառույցը լքել դպրոցի 10 մուտքերից։ Քանի րոպե անհրաժեշտ կլինի երեխաներին երկրաշարժի և հրդեհի ժամանակ շենքից դուրս գալու համար։ Իմ կարծիքով ամենաշատը 5 րոպե ամբողջ շենքը դատարկելու համար։ Անկախ նրանից դռները բաց կլինեն թե փակ, անհրաժեշտության դեպքում արագ կբացվեն, վստահեցնում և ցույց է տալիս տնօրենը։ Ապակիները ջերմակայուն են ու հրակայուն, տարիներ տևած շինարարության ժամանակ մեկ անգամ չի եղել, որ սահմանված չափանիշներին չհամապատասխանելու պատճառով որոշ հատվածներ քանդվել, նորից են կառուցվել։ Ամբողջ շինարարական ընթացքին մասնակցել եմ, ասեմ, որ Ասիական բանկը շատ մանրամասը հսկում էր այդ ամեն ինչը դրսից եկած մասնագետների միջոցով, և մեզ մոտ բավականին սյուներ, որոնք չէին համապատասխանում իրենց նորմաներին, քանդվել, նորից են սարքվել։ 2015 թվականից մեկնարկած այս ծրագրով կառուցվող բոլոր դպրոցները ունենալու են վերելակներ, հարմարեցված են լինելու հաշմանդամություն ունեցող անձանց, լաբորատորիաները ունենալու են ենթակառուցվածքներ սարքավորումների օգտագործման համար։ Այս բոլոր դպրոցները սեյսմակայուն են մինչև 9 բալ ուժգնությամբ երկրաշարժի դեպքում։ 9 բալի դեպքում կարող են ներսից դուրս չգալ ուղղակի։ Սա արդեն Երևանի 51-րդ դպրոցն է, շահագործման կհանձնվի ապրիլին։ Ծրագրի ավարտին նոր ու անվտանգ դպրոցներում կսովորի 20,000 աշակերտ։ Այս պահին ընթանում է 13 դպրոցի շինարարություն։ Արդեն կառուցվել և շահագործման է հանձնվել Կապանի, Գավառի, Խարբերդի, Վանաձորի և Երևանի 5 դպրոց։ Ամենաակտիվ փուլն է, և այս տարին ու հաջորդ տարին կլինեն նոր դպրոցների, վերակառուցված դպրոցների բավականին ակտիվ տարիներ։ Հանրապետությունում 425 վթարային դպրոց կա, առաջին 46-ի ընտրությունը կատարվել է ըստ վտանգավորության աստիճանի։ Սա միջգերատեսչական հանձնաժողովի կողմից հաստատված շարք է, և 90%-ը հաստատվել է դեռևս մեր կառավարությունից առաջ, բայց ծրագրի իրականացման հիմնական փուլը մեր օրոք է տեղի ունենա։ Այս տարի շահագործման կհանձնվեն նաև Երևանի 51-րդ և Եղեգնաձորի առաջին դպրոցները, իսկ ծրագրի հաջողության դեպքում նախարարի խոսքով նման նոր նախագծեր կարող են իրականացվել։ Ռուզաննա Վարդերեսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։